պարոն ախագահ, զեկուցեմ հետեւյալով, որ 2020 թվականի ընթացքում բանակի պատասխանատվության գոտում իրադրությունը գնահատում է հարաբերական կայուն լարվածության միտումով, Ադրբեջանի Հանրապետության զինվորների զորավարներով նույն շարունակում են օպերացիոն մարտավարական զորավարության անցկացումը, մասնավորապես պարոն ախագահ նշել, որ մայիսի 18-ից 22-ը անց են կացվել զորավարությունները, հիմնականում կրում են հարձակողական բնույթի թեմատիկայով, ներգրաված է եղել բավականի քանակությամբ հրթեղահրետանային սպառազինություն, զրահատեխնիկա, ազնակազմ, ուղղաթիռներ, անօթաչու թռչող սարքեր և այլ զորքեր։ Պարբերաբար արձանագրում է հրադադարի ռեժիմի խախտումներ, այդ նպատակով պաշտպանության բանակում իրականացում են կանխարգելի միջոցառումներ։ Պաշտպանության բանակում ազեկության համար այսօր հանդիպման օրակարգը բաժանենք մի քանի ուղղության, առաջինը պաշտպանության բարձրացման, երկրորդ մեր հայերի հերթականության, իրականացնելու մեր հակառակորդի պահվածքի զուգահեռ, և նաև ուզում եմ ասել, որ քննարկենք մենք սոցիալական մի կարևոր խնդիր, բանակի սպաների ընդհանուրման հերթափոխական արկա մեր այզակիցների բնականային խնդիրների լուծման ուղղությամբ, գիտեք, որ մենք հայտարարենք կարճ ժամանակ անցկացում ավարտել, այսինքն այն, որ հայտարարել է ավարտել 23 թվականին, մեր ցանկությունը ավելի շուտ ավարտել, որպեսզի բանականանալու այն առաջընթացը, որ մենք կազմակերպել ենք սոցիալական տեսակով, ճիշտ կենցաղային պայմանների բարելավման, առաջնագծի նյութատեխնիկական մատակարարման, մանավանդ ջուր, ճաշարանների և ընդհանուրման սննդակարգի որակական փոփոխության, նաև բնակարանային խնդիր լուծման ուղղությամբ։ Բայց իհարկե մեր գլխավոր թեման միշտ մնում է բանակի մասնագիտության այս բարձրացումը։